Բարի լույս ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Ամերիկայի հայ դատի հանձնախմբի խոսնակ Էլիզաբեթ Չուլջյանը կարծում է ԱՄՆ նախագահի մակարդակով ցեղասպանության ճանաչումը նոր թափ կարող է հաղորդել վերապրածների ժառանգների փոխհատուցման պահանջով իրավական գործընթացներին։ Ամերիկյան դատարաններում գործերի քննության ընթացքում հաճախ սպիտակ տանդիր քրոշումը խոչընդոտներից մեկն էր, այժմ Չուլջյանն ասում է խոչընդոտը վերացվել է։ Ամերիկայի հայ դատի հանձնախմբի խոսնակը Հրայր Թամրազյանի կիրակնորավելության ծրագրի հյուրն էր։ Ինչ հետևանք կարող է ունենալ Բայդենի հայտարարությունը, շատ կոնկրետ ինչ արդյունք ցա, ինչ հիմք կարող է, արդյոք կարող է հիմք հանդիսանալ, ասենք, դատական գործեր հարուցվելու համար։ Ենթադրենք, մենք ունենք բազմաթիվ մարդիկ, ընտանիքներ, որոնք պահպանել են մինչև այսօր իրենց սեփականության, իրենց իրավունքը վկայող փաստաթղթեր, որ իրենք կորցրել են իրենց ունեցվածքը Արևմտյան Հայաստանում, եւ հիմա կարող են դա փաստորեն ներկայացնել դատարաններ եւ պահանջել իրենց սեփականությունը, պահանջել իրենց ունեցվածքի վերադարձը, եւ ընդհանրապես կարող են փոխհատուցում պահանջել ցեղասպանության զոհերի կամ ցեղասպանության վերապրածների ժառանգները, կարող է նման բան լինել։ Հայ շատ լավ հարցում է, գայձում տարբեր մագարտակներու վրա հետևանքները պիտի ունենա նախագահին ավիլ 24-ի խոսքը ճիշտ ձևով հայկական ցեղասպանությունը ներկայացնելը։ Մեկը գլա այս թադական հարցերու կծով, գիտեք, հաճախ երբ որ այս թադերը բերված են ամերիկյան թադարաններու մեջ, կարևոր խոչընդոտներն մեկը եղած է, որ նախագահը սպիտակ դունը ինքը քաղաքականությունը, ամերիկայի քաղաքականությունը եղած է ճիշտ ձևով չներկայացնել հայկական ցեղասպանությունը։ Հոս փոփոխություն, հստակ փոփոխություն կա։ Հոս արդյոք պիտի դրվի, որ թադերը, որոնք ներկայացված են, կամ նոր թադեր ավելի շիրակ, որոնք պիտի ներկայացվին, կամ գալվին ներկայացվին, նոր իրականության մեջ պիտի ելան այդ թադերը, նոր իրականության նոր աչքով պիտի թադվին։ Այլևս այդ բադրվագը, որ մեր հակառակորդները առաջ կբերեն, հաջախ թուրքական կառավարությունը առաջ կբերե, որ ամերիկյան կառավարությունը այս նյութին շուտ ցեղասպանության հարցի գծով հստակորեն չի խոսած, ցեղասպանությունը չի ճանաչած, ադիգա այլևս գվերացվի եւ նոր էջմը գթարծվի այդ թարական աշխատանքներուն մեջ։ Բայց ադոր ողքին նաեւ ցեղասպանության վերաբերյալ դաստիարակչական դաստիարակչության գծով, գիտեք, ամերիկայի մեջ մոտավորապես 10-14 իրականության մեջ նահանգներ ներգայիս հայկական ցեղասպանության վերաբերյալ դպրոցներու մեջ դասավանդության կամ օրենքներ ունին, կամ գնշեն հայկական ցեղասպանությունը իրենց դպրոցներու դասակերպերու մեջ։ Հիմա ժամանակն է ընդլայնելու այդ դպրոցներու մեջ դասավանդելու աշխատանքը, ընդլայնել այդ նահանգներու թիվը, վստահեցնել, որ այն նահանգները, որ նույնիսկ ունին այդ օրենքները, որ անոնք պիտի իրականացնեն, ուսուցիչները պետք եղած միջոցները պիտի ունենան դասավանդելու այս նյութը, որովհետև շատ կարևոր հարց մը գահոս ոչ միայն ճշմարտության գծով կամ հայկական հայոց պատմության գծով, այլ վստահեցնելու, որ հաջորդ ծնունդներ ցեղասպանության մասին սորվելով պիտի կարողանան գանխել ապակա ցեղասպանություններ։ Հիմա ժամանակն է այդ հաղթանակը դարձնելու եւ ուղղելու թեպի հաջորդ քայլերը, թեպի կարևոր ճերմը, քայլ մտեւի արդարություն, այն արդարությունը, որ հայ ժողովուրդը արժանի է, եւ նաեւ վստահեցնել Հայաստանի եւ Արցախի անվտանգությունը։ Դգալի առնելով վերջին ամիսներու ընթացքին այդ ցեղասպանական արարքները, որ թուրքական կառավարությունը եւ ադրբեջանի կառավարությունը այդ հարցակումները որոշած են Հայաստանի եւ Արցախի թեմ, հետևանքները, որ այսօր գաբրի մեր ժողովուրդը, այս ժամանակն է այս նոր քաղաքականությունը, որը սպիտակ դուն առաջ բերած է, դարձնել հստակ անվտանգության քաղաքականության դեպի Հայաստանի եւ Արցախի վերաբերյալ է խոսքը, որ հայտարի հանձնախումբը ամիջապես արդեն իր աշխատանքը դիտանի։ Անկարան կտրականապես դեմ է ԱՄՆ նախագահի այն պնդումներին, թե 1915 թվականին Օսմանյան կայսրությունը ցեղասպանություն է գործել հայերի դեմ։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի ապրիլ 24-ին ուղերձից հետո այսպես է արձագանքել Թուրքիայի արտգործնախարարը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանի խոսնակն էլ հավելել է, Թուրքիան միայն հայտարարություններով չի սահմանափակվի։ Ինքը Թուրքիայի նախագահը այսօր երեկոյան պատրաստվում է նաև անձամբ պատասխանել ցեղասպանության եզրույթը պարունակող ուղերձին։
Թուրքիան պատրաստվում է հակադարձել Ջո Բայդենի նոր այս տարի ապրիլի 24-ին առաջին անգամ Միացյալ Նահանգների պատմության մեջ նախագահական ուղերձով ճանաչեց 1.5 միլիոն հայերի ցեղասպանությունը Օսմանյան կայսրությունում։ Մենք կտրականապես մերժում եւ դատապարտում ենք Միացյալ Նահանգների նախագահի այդ քայլը, Reuters-ին ասել է նախագահ Էրդողանի խոսնակ Իբրահիմ Քալենը, պնդելով, թե այն վնասներից բացի որևէ օգուտ չի տալու։ Այդ հայտարարությունը հիմնված չէ պատմական փաստերի վրա, ոչ էլ իրավական հենք ունի։ Իսկ եթե խոսենք քաղաքական տեսանկյունից, դա անպատասխանատու և ոչ կառուցողական հայտարարություն է։ Բայդենի այդ խոսքերը չեն օգնի որևէ գործընթացի, որտեղ մենք ներգրաված ենք, այդ թվում Ղարաբաղի ազատագրումից հետո Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու մեր փորձերի։ Բայդենի հայտարարությունից ռոպե Ներանց Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն Թվիտերում գրել էր. «Մենք մեր պատմության մասին որևէ մեկից սովորելու որևէ բան չունենք»։ Արտաքին քաղաքական գերատեսչությունն էլ ընդգծել էր Բայդենի հայտարարությունը, խորովերք է բացել թուրք-ամերիկյան հարաբերություններում և խարխլում է փոխադարձ վստահությունն ու բարեկամությունը։ «Մենք, սակայն, լոկ հայտարարություններով չենք սահմանափակվելու»՝ երեկ ասել է նախագահ Էրդողանի խոսնակը։ There will be as I said a response. Ինչպես ասացի, կլինեն տարբեր բնույթի եւ աստիճանի արձագանքներ։ Մենք մեր պատասխանը կշարունակենք տալ այն ժամ եւ այնպես, ինչպես հարմար կգտնենք։ We will continue to respond to this this very unfortunate unfair statement. Ամենակորց ձևով քննադատելով Բայդենի քայլը, Թուրքիայի նախագահի խոսնակը միաժամանակ վստահեցրել է, որ նրա կողմից հայ ցեղասպանության ճանաչումը իրավական որևէ հետևանք չի ունենալու, ոչ նահանգներում, ոչ էլ Ամերիկայի սահմաններից դուրս։ Հուկուկի անլամդա դա բու կարարն հիչպի։ Ամերիկացի պաշտոնյաները նույնպես փոխանցել են մեզ այդ ուղերձը ամենաբարձր մակարդակով։ Այդ բարի օգտագործումը իրավական որևէ հիմք չի ունենալու Ամերիկյան կամ այլ դատարաններում, սա կասկածից վեր է։ Թուրքիայի նախագահի խոսնակը նաև տեղեկացրել է, որ այսօր երեկոյան Ռաջեբ Էրդողանը պատրաստվում է հատուկ ելույթով պատասխանել Ջո Բայդենին և մանրամասն ներկայացնել Անկարայի տեսակետն ու առաջիկա քայլերը։ Ներ քաղաքական թեմաների մասին վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեք հրաժարական ներկայացրեց, սա առաջին քայլն է հունիսի 20-ին արտահերտ ընտրություններ կազմակերպելու համար։ Քաղաքական ուժերը արդեն նախապատրաստվում են, որոշներն անգամ արդեն քարոզարշավ են անցկացնում։ Իհարկե, չհայտարարելով, որ ուժերը առավել մեծ հնարավորություններ ունեն ընտրություններում, Հրայր Թամրազյանը այս հարցը քննարկել է քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի հետ։ Պարոն Գրիգորյանի, ձեր կարծիքով որ կուսակցություններն ու հավանական դաշինքները կարող են հաջողություն ունենալ այս արտահերտ ընտրությունում։ Հիմա մենք տեսնում ենք առաջին և երկրորդ նախագահաների մուտքը քարոզարշավ, երրորդ նախագահաներ կարող է ինչ-որ մի այլ տեսքով մասնակցել, ասենք Միքայել Մինասյանի ստեղծած կուսակցությամբ։ Ինչ շանսեր ունի հայազգային կոնգրեսը, օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորությամբ, և ինչ հաջողության կարող է արձանագրել, ինչ հաջողություն կարող է արձանագրել Ռոբերտ Քոչարյանը դաշնակցության հետ, և գիտենք, որ նաև Սյունիքից ռեգիոնալ կուսակցություն է ստեղծվելու, որը նույնպես սատարելու է Քոչարյանին, ինչ կարող եք ասել։ Գիտեք, մեր կենտրոնը անցկացրեց մարտ ամսին ուսումնասիրություններ, տրամադրություններ հասարակության մեջ կապված սահմանդրական փոփոխությունների, 6-5-ի կապված հրաժարականի վարչապետի, կապված արտահերտ ընտրությունների, ու այդ ուսումնասիրությունները հստակ ցույց են տալիս, որ միայն մեկ դեմք կա, որը ունի բավական շատ ձայներ, ասենք Նիկոլ Փաշինյանի նկատմամբ վստահությունը մոտ ավրոպես 30-35% այդ շրջանակներում են։ Մյուս դեմքերը կամ քաղաքական ուժերը շատ ու շատ ավելի փոքր թվերի շրջանակներում են, ասենք 2-3%։ Ինչ եմ ուզում ասել, հատուկ նշում եմ դա, որ հասկանանք, որ այսօր, ասենք, կանխատեսել այդ երրորդ ուժերը ովքեր կլինեն դժվար է, քանի որ դաշինքներն էլ կարող են լինել անսպասելի իր հետ։ Օրինակ, դուք հիմա ասեցիք Ռոբերտ Քոչարյանը ու դաշնակցությունը, համոզված չեմ, որ Ռոբերտ Քոչարյանը կգնա դաշնակցության ցուցակով։ Ուրեմն, այն բոլոր ուժերը, որոնք իրոք շանս ունեն անցնելու, նաև այդ թվում ՀԱԿ-ը, նաև այդ թվում ազգային բևերը, նաև այդ թվում
այլ ուժեր, ովքեր շանսեր ունեն, նաև այլ թվում երկու ֆրակցիաներ ընդդիմադիր պարլամենտի, Բարգավաճ Հայաստանը և Լուսավոր Հայաստանը, այդ բոլոր ուժերը ունեն, ասենք, մի քանի տոկոսի այդ շրջանակներում այսօր ձայներ, ուրեմն դժվար է ասել, ով ավելի մեծ հավակնություն, մենք ուղղակի այդ շրջանակը կարող ենք ասել, այս 4-5-6 ուժեր կարող են, բայց ասել, ով ում հետ կգնա շատ դժվար է, այսօր, քանի որ անսպասելի նաև դաշինքներ կարող են լինել ու անսպասելի ուժերի հետ կարող է գնալ, ասենք, նույն երկրորդ նախագահ։ Համավարակի պատճառով առաջին անգամ Օսկար մրցանակաբաշխությունը տեղի ունեցավ նորացված ձևաչափով մի քանի տաղավարներում։ Լավագույն ֆիլմ անվանակարգում Օսկարի արժանացավ Քոչվորների երկիրը, այն նաև մրցանակների թվով դարձավ առաջատար։ Լավագույն դերասանուհի անվանակարգում հաղթեց այս ֆիլմում նկարահանված Ֆրանսիս Մակդորմանդը, իսկ լավագույն ռեժիսոր մրցանակը ստացավ ֆիլմը նկարահանած Քլոե Շաուն։ Էնթոնի Հոպկինսը Օսկար է ստացել լավագույն դերասան անվանակարգում Ֆլորիան Զելերի հայրը ֆիլմում դերի համար։ Thank you. I'm gonna say he's charming. Yeah. The Academy Award for actor goes to Anthony Hopkins, The Father. The Academy congratulates Anthony Hopkins and accepts the Oscar on his behalf. Thank you. Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, լուրերի հաջորդ թողարկումը կեսօրին է։